Մենք վերջապես ուղիղ եթերում ենք։ Մի քիչ երկար ստացվեց այսօր։ Ներողություն ենք խնդրում ձեզ սպասեցնելու համար այն բոլոր մարդկանց, ովքեր որ սպասում էին մեզ ուղիղ ժամը 7-ին։ Մենք տեխնիկական խնդիր ունեինք ձայնի հետ կապված եւ դրա համար մտածեցինք, որ դուք ուզում եք լսել մեր ձայնը, դրա համար հասկացանք, որ պետք է մի քիչ ուշ միանալ։ Այո, կներեք։ Այո։ Ոնց ես Գոհար ջան, ոնց է տրամադրությունը։ Լավ եմ, բայց այստեղ գիշերը երկրաշարժ եղավ, մի քիչ ուժեղ։ Դրա համար ավելի sense չեմ ասի վախենալու էր, բայց մի տեսակ անդուր էր, որտեղ ճիշտ է շատ է լինում Կալիֆոռնիայում, գիտենք, անընդհատ լինում են, բայց այս անգամ մի քիչ ուժեղ էր ու զգացվում էր։ Բայց ոնց հասկացա, բանի ինչ որ ավերածությունների չէր։ Չէ։ Okay, շատ լավ, բայց դու ես լավ։ Բայց ենթադրում եմ նաև, որ քիչ կարող է դու էլ բան լինես, լարված կարող է լինես, հա, դրա համար, այո, դրա համար մենք շատ չենք զանջացնի քեզ։ Չէ, հակառակ լավ, որ խոսում ենք ու որ հետաքրքիր թեմաներից, որ անընդհատ տխուր ու վատ բաներից չենք կարդում ու լսում, այդ բացասական որ այդ նորություններն էլ նաև Հայաստանից շատ իհարկե ազդում են։ Անորոշ ինչ որ իրավիճակ, անընդհատ այդ լարվածությունն է, որ ասում ես, կապ չունի ինչից, բայց անընդհատ կա։ Ես արդեն իսկ տեսնում եմ, որ քո ուսանողուհիները քեզ կոմպլիմենտներ են ուղարկում մեր ուղիղ եթերում։ Մինչև արդեն սկսելը, մինչև սկսելը արդեն փորձեցինք ինչ-որ տրամադրությունը բարձրացնել։ Ինձ թվում է Շանիկ ջան, այս շատ օգտակար էր նաև ընկեր Ջանազանի, որովհետև լսեցիք, որ բավականին լարված են ինչ-որ առավոտ է։ Այո։ Բայց մեր թեման էլ է ըստ էության մի քիչ լարված շարունակելու, որովհետև մենք խոսելու ենք այդ անվերջ քննարկվող ու անվերջ խնդրեմ հանդիսացող հարցի շուրջ, երկու տարբեր ոնց որ տերմինների, կոնցեպտների մասին ենք խոսելու, արտոնությունների եւ ճնշումների։ Մենք շատ ենք խոսում ճնշումների մասին եւ նաեւ արտոնություններից ենք մի քիչ խոսել, շատ թեթևակի հպում ենք ունեցել այդ թեմային, երբ խոսում ենք ինտերսեկցիոնալության մասին, բայց այս անգամ կփորձենք ինչ-որ ավելի շատ ռեֆլեքսիվ աշխատանք անել այս ուղղությամբ ու ավելի մեծ քննարկումը տանել այդ արտոնությունների ու ճնշումների հարցերի շուրջ։ Ես կարծում եմ, որ նաև կլինեն մեր անձնական կյանքից դրվագներ եւ օրինակներ, ինչպես միշտ։ Ես բացեմ, հա, երևի այսպես ինչ-որ մի հարցով, որը մենք ոնց պլանավորել էինք քննարկել, ընդհանրապես ինչա քո կարծիքով արտոնությունը եւ ընդհանրապես ինչպես է այն մտնում այս մեր ֆեմինիստական շարժման եւ ֆեմինիստական պատկերացումների եւ ուսումնասիրությունների դաշտ, ինչ կասես այդ հարցի։ Երևի արտոնությունը այնա, որ դու չես զգում արտոնյալ լինելը, որտեվ երբ որ սկսում ես այդ հարցը տալ, ուրեմն արդեն հարցականի տակ ես դնում, արդյոք ունես այդ արտոնությունները, արտոնյալ քեզ համարում ես թե ոչ, ընդհանրապես այդ բառը ես այդքան չեմ սիրում, արտոնյալ լինել, որ ասում ենք, այսինքն ումից եւ ինչից, միշտ այդ հարցն է ինձ մոտ գալիս, բայց երևի արտոնություններ, որ բոլորս ունենք, ինչ որ արտոնություններ, միշտ այդ մի հատ փորձ կար, չէ՞, տենց որ մարդկանց խնդրում են առաջ գալ, որ եթե ունեք, չգիտեմ, այսինքն օրինակ աշխատանք, եթե ունեք բանկում գումար, եթե չգիտեմ, ունեք ընտանիք կամ ինչ որ սիրած էակ, եւ այտենց վերջում բոլորը առաջ գալով են հետևը մնում են մարդիկ, ովքեր այդ խմբում համեմատաբար չունեն արտոնություններ, հա, կարելի ասել կամ են ինչ որ մենք համարում ենք արտոնություն,
Եվ այստեղ երևի բոլորս ինչ որ չափով ունենք որոշակի արտոնություններ եւ միշտ կան մեզանից ավելի քիչ արտոնյալ եւ շատ արտոնյալ մարդիկ, ու ինձ թվում է շատ կարեւոր է, որ մենք միշտ դրանք ոնց որ անդադ նորից վերանայենք, որքանով ենք մենք արտոնյալ եւ ինչ է տալիս մեզ այդ արտոնությունը, ինչքանով ենք մենք դրանց վերաբերվում բարեխիղճ եւ չենք շահագործում, չենք օգտագործում այլ մարդկանց նաեւ վնաս հասցնելու կամ ինչ որ մեր այդ իշխանությունը համեմատաբար չենք կիրառում եւ կարծում եմ մեծ արտոնությունը ընդհանրապես այդ չզգալու մեջ է նաեւ շատ անգամ, որտեղ քեզ թվում է որ բոլորն են տենց մտածում, բայց երբ որ հասկանում ես որ չէ, բոլորը այդպես չեն մտածում, որտեղ չունեն նույն հնարավորությունը, օրինակ նույն, չգիտեմ, գրքերը կարդալու կամ նույն թեմաները քննարկելու կամ ընդհանրապես չեն ունեցել հնարավորություն աշխարհում ինչ որ ուրիշ երկրներ տեսնել, բնականաբար այստեղ հարցը գալիս է, որ որքանով ես իսկապես բարեխիղճ եմ օգտագործում այդ հնարավորությունները, որ ունեցել եմ կյանքում։ Ինձ համար երևի եթե տենց մի քիչ абստրակտ ձևով ստացվեց, բայց այն է, որ նաև շատ անգամ իսկապես աննկատելի է եւ դա է հենց արտոնությունը։ Եվ ընդհանրապես նաև այս արտոնությունների մասին խոսելիս խոսում են միշտ այն մարդիկ, ոնց որ, ովքեր որ ուսումնասիրություն են անում այս ուղղությամբ, միշտ խոսում են այն մասին, որ շատ հաճախ եւ դեպքերի մեծամասնությամբ այն մարդը, որ ունի արտոնություն, եւ սա միայն մարդու անձնական կյանքի մակարդակում չի, այլ ընդհանրապես նաեւ ինստիտուցիոնալ եւ համակարգային մակարդակում է, այն մարդիկ, ովքեր որ ունեն արտոնություններ, շատ հաճախ ոնց որ դարեր շարունակ իրենք չեն հասկանում, չեն ճանաչում այդ արտոնությունները, իրենց առավելությունները այս կամ այն ռեսուրսի հասանելիության տեսանկյունից, ինչ որ տեղ գնալու տեսանկյունից եւ մի շարք այլ տարբեր իրավիճակներում գտնվելու տեսանկյունից չեն գիտակցում, գուցե չեն ճանաչում կամ ընդհանրապես չեն ուզում խոսել այդ արտոնությունների մասին, որովհետեւ նաեւ այս արտոնությունների դիսկուրսի մասին խոսելը, այդ պրիվիլեգիաների դիսկուրսը ընդհանրապես այս այնպիսի ուղղվածություն է ստանում, որ ոնց որ մեղադրում ես այն մարդկանց, ովքեր որ արտոնություններ ունեն, եւ այս ընթացքում արդեն իսկ կա մի բավականին ստված զանգված քննադատական հոդվածների եւ աշխատությունների, որոնք հենց վերաբերում են դրան, որ երբ որ արտոնությունները բարձրաձայնվում են, պարտադիր չէ, որ դա լինի քննադատություն, այսինքն դա քննադատություն է, բայց այնպես չի, որ դու մեղադրվում ես ինչ որ մի բանում, որ դու ունես արտոնությունները, այլ երևի ավելի շատ քո ասած այն էր, որ օգտագործում ես ավելի ոնց որ բարի նպատակների համար քո արտոնությունները եւ փորձում ես ավելի շատ խմբերի հասանելի դարձնել ինչ-ինչ ռեսուրսներ եւ ինչ որ կարողություններ։ Երևի իսկապես ինձ համար էլ մինչև հիմա շատ հարցեր կան այս թեմայի շուրջ, օրինակ ես հիշում եմ մի անգամ մի քննարկում եղավ եւ այդ հարցը բարձրացավ, որ օրինակ նույն այդ celebrity-ները կամ ինչ-որ կանայք, ովքեր ավելի ճանաչված են հասարակությունում, երբ որ իրենք խոսում են կանանց իրավունքներից, արդյոք դա հակառակ էֆեկտը չունի, այո, իրենք ունեն արտոնություններ, իրենք ավելի, ասենք, սիրված են, չգիտեմ, ընդունված են, ավելի, հարուստ են նաև, ունեն հնարավորություն ավելի իրենց ձայնը բարձրաձայնելու եւ խոսում են ինչ-որ թեմաներից, որոնք այդքան էլ իրանց անմիջականորեն կարող է եւ չեն վերաբերվում, որ այստեղ այդ հարցն է, որ այդ արտոնյալ լինելը քո հասարակությունում ինչ որ ստատուս ունենալը օգտագործում է ի օգուտ նաեւ այլ խմբերի խնդիրները, չգիտեմ, կարիքները բարձրաձայնելու։ Այստեղ ինչպես ենք վերաբերվում այս հարցին։ Ճիշտն ասած, ինձ համար ես դեռ չեմ գտել պատասխանը, ես չգիտեմ, շատ անգամ այո, ինչ որ տենց մի քիչ ներվայնացնող բան էլ կա, որ ինչ կապ ունի այս մարդը, օրինակ խոսում է, ասենք թե, չգիտեմ, շատ տենց ինչ որ թեմանից, աղքատությունից կամ ինչ որ հարցից, որոնք իրոք ինքը երբեք միգուցե եւ չի զգացել, կամ չենք կարող ասել, կարող է զգացել է եւ իր անձնական կարծիքն է, անձնական փորձով է կիսվում, դա էլ մի քիչ այլ բան է, բայց միշտ այդ հարցը կա, որ մենք էլ ենք անդրադարձել եւ հակառակ կողմից ենք, չէ, խոսել դրա մասին, որ
հակառակը պետք է այն խումբը, որը ինքը զգում է կարիքը արտահայտվելու, ինքը պետք է արտահայտվի այդ ինտերսեկցիոնալության մասին, երբ որ խոսում ենք, այլ ոչ թե անընդհատ ավելի արտոնյալ խմբերը խոսեն ուրիշների տեսանկյունից, բայց միգուցե մեկ-մեկ այդ արտոնյալ լինելը օգտագործելը միգուցե նաև ունի ինչ-որ դրական էֆեկտ։ Ես ճիշտն ասած չգիտեմ եւ կուզենայի, որ մեր այն մարդիկ, ովքեր հիմա մեզ լսում են, նաև իրենք արտահայտվեն, որտեղ սա այն թեման է, որ ինձ թվում է ինչքան էլ որ բացենք եւ խոսենք, այդքան խոսելու բան կա։ Եվ նաև ես ուղղակի հավելեմ, ես լիովին համաձայն եմ, որ այն մարդիկ, ովքեր որ ունեն այս բային մտքեր, անպայման գրեն հենց մեկնաբանությունների հատվածում, եւ մենք նաև ընթացքում կկարդանք, այլ ոչ թե կթողնենք վերջում, որպեսզի ավելի ինտերակտիվ լինի, կարծում եմ այդպես ավելի հետաքրքիր կլինի եւ շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր որ դիտում են եւ այստեղ ես տեսնում եմ Իրինան մեզ հղում է իր բարի երեկոն, շատ շնորհակալ ենք Իրինա ջան, ձեզ էլ բարի երեկո, հուսով ենք օգտակար կլինի այսօրվա հանդիպումը ձեզ նույնպես։ Ես ուզում եի ուղղակի շարունակել քեզ եւ ասել, որ ինձ մոտ էլ հա այդ ներքին կոնֆլիկտը կա, հա, երբ որ խոսում ենք արտոնությունների մասին, եւ այստեղ միայն այստեղ հարց կա, հա, նաեւ ինչպես ենք մենք ընդհանրապես ընկալում արտոնություն տերմինը, ինչ է նշանակում արտոնություն, որովհետեւ եթե ես ինչ որ անձի մակարդակում, անհատի մակարդակում, այո, ես ունեմ արտոնություններ շատ-շատ տեղերում, բայց նաև զրկված են ինչ-ինչ արտոնություններից ինչ-որ մի այլ տեղերում, հա, դա էլ պետք է հաշվի առնել, եւ այստեղ ինչն է հետաքրքիր, որ այս ամբողջ այս ուսումնասիրությունները նաև ցույց են տալիս, որ հենց դա է պատճառը, քանի որ դու անընդհատ չի, որ ունես արտոնություն որպես անհատ, դու պետք է անպայման արտոնությունների համակարգին նայես եւ նայես դա ընդհանուր տեսանկյունից, ավելի գլոբալ տեսանկյունից եւ ավելի բազմակողմանի։ Այս միտքը ինձ թվում է անպայման պետք է պահենք մեր գլխում բոլորս, որովհետև անհրաժեշտ է անընդհատ այդ բան անել, հա, ինքնարեֆլեքսիայի ընթացքում հասկանալ արդյոք այս պահին, հա, դու արտոնություն ունես թե ոչ։ Այո, ես ունեմ արտոնություններ, օրինակ նմանատիպ ինչ-որ զրույցներ քո հետ վարելու, այո, որպես նաև ֆեմինիստական հանրույթի ներկայացուցիչ ինչ-որ խոսք հղելու, բայց միևնույն ժամանակ, օրինակ, ես գիտակցում եմ այդ արտոնությունը եւ փորձում եմ օգտագործել այնպիսի լեզու, այնպիսի հիմքեր, հա, ամեն անգամ մեր զրույցների ընթացքում եւ վստահ եմ, որ դու էլ ես այդպիսի անընդհատ ինքնարեֆլեքսիայի մեջ, որ ունենաս հնարավորինս զգայուն լեզու, ունենաս հնարավորինս զգայուն այդ բաներ, հա, մտքեր, այդ հասցնես այն գաղափարը լսողին, որ նոր է օրինակ մտնում այս ոլորտ, որ տեսնի, որ ամեն ինչ չի, հա, որ այսպես սև ու սպիտակ է կամ ինչ-որ տենց բան է, հա, այա կամ բեյա կամ ինչ-որ տենց այս ինչ-որ երկբևեռ չի, հա, այսպես բևեռից բևեռ չի եւ դու կարող ես ամեն ինչին տարբեր տեսանկյուններից նայել ու շատ հանգիստ, շատ առանց որևէ ագրեսիայի, առանց որևէ ինչ-որ կոնֆլիկտի մեջ մտնելու ցանկության։ Եվ այստեղ նաև իմ մտքին է գալիս այդ գաղափարը, որ թե ինչքանով են արտոնությունները կապված իրականում ճնշումների հետ եւ որքան շատ բաներ կան, հա, ճնշումների մասին բաներ կան, մտքեր կան, երբ որ մենք խոսում ենք արտոնությունների մասին։ Իհարկե, այո, շատ կապված են իհարկե այս թեմաները։ Ինձ համար արտոնությունը երբ է դառնում պրոբլեմ եւ երբ է արդեն ինքը խանգարող բան դառնում, երբ որ մարդը ինքը կյանքում չի ունեցել այդ փորձառությունը, օրինակ ես այդ օրինակը բերել եմ, որտեղ շատ անգամ եմ հանդիպել, որ երբևիցե կին, որ օրինակ ֆիզիկական բռնության երբևէ չի հանդիպել իր կյանքում, հոգեբանականը կարծում եմ բոլորը ինչ որ этаպում հանդիպել են, բայց կարող է չունենք այդ գիտակցումը, որ դա հոգեբանական բռնություն է կամ մի քիչ ավելի բարդ է ընդհանրապես, հա, այս թեմայի մասին խոսելը, բայց եթե ակնհայտ ֆիզիկական բռնության չես հանդիպել քո կյանքում, դա արդեն արտոնություն է որոշակի առումով, որտեղ աշխարհում մենք գիտենք ինչքան միլիոնավոր կանայք անընդհատ ենթարկվում են շատ ծայրահեղ բռնությունների եւ
այդ պոզիցիայից խոսելը, որ չէ, այդ խնդիրը չկա ընդհանրապես, դա ինչ որ մի հատ խնդիր է, որ սարքված է, այդ խնդիր, սա ինձ համար արդեն դառնում է խանգարող մի բան, երբ որ քո արտոնյալ վիճակը դու ընդհանրապես այդ որ ասում եմ չես զգում, դու չգիտես, որ դու արտոնյալ ես, որովհետև չես ենթարկվել փոքրուց կամ հետագայում բռնության, եւ այդ պոզիցիայից ես հանդես գալիս ու նաեւ սկսում ես անտեսել եւ ինչ որ առումով նսեմացնել այլ կանանց փորձառությունը։ Ես կարծում եմ այստեղ է, որ այդ արտոնյալ լինելու նկատմամբ այդ օրինակ ինձ մոտ առաջանում է այդ ջղայնությունը, որտեվ այո, կան մարդիկ, ովքեր շատ ավելի ճնշված վիճակում են, տվյալ դեպքում կանայք եւ պետք է հարգանք ունենալ նաև այդ մարդկանց փորձառության եւ չնեսեմացնել եւ անընդհատ չասել, որ չէ, այս խնդիրները երբեք չկան, սրանք անհատական ինչ որ բաներ են, մի երկու հոգի խոսում է, շատ ձայնահանում եւ այլն։ Եվ իսկ ինչ վերաբերում է ճնշված լինելուն, ինձ թվում է այստեղ շատ բազմաշերտ բաներ կան։ Բոլորս էլ ինչ որ չափով այդ ճնշումների համակարգը մեզ վրա ազդում է, չի կարող չազդել, հատկապես կին լինելով, հատկապես մեծանալով շատ պատրիարխալ, շատ ավանդական հասարակությունում մենք չենք կարող չզգալ այդ ճնշումները։ Միշտ զգացել ենք, ուրիշ բանը ինչպես ենք դրանք մենք վերապրում, ինչպես ենք դրանց արձագանքում եւ ինչպես ենք փորձում փոխել, որտեվ կարող ենք մենք այդպես ճնշվածել մնալ ու չզգալով նույնիսկ կամ ասել, որ դե լավ, բոլորն էլ սենց են ապրում։ Այստեղ անընդհատ իսկապես ամենօրյա աշխատանք է պահանջում այդ չեք անել էլի քո այդ արտոնությունը եւ հասկանալ նաեւ քո ինչ որ առումով ճնշվածությունը շատ հարցերում եւ փորձել դրանք մի տեսակ նաև խոսելով, նաև այսպիսի զրույցներ ունենալով եւ նաև համախմբվելով ինչ որ ավելի շատ փորձել դուրս հանել է դրանք, որտեվ այլ կերպ մենք միշտ կմնանք այդ նույն իրավիճակում, միշտ կլինեն մարդիկ, ովքեր միշտ արտոնյալ են, իսկ հիմա խնդիրը նաև այստեղ այն է, որ այո, միշտ լինելու են ավելի արտոնյալներ, ավելի ճնշվածներ, բայց եթե դրանք միշտ նույն մարդիկ են, այստեղ արդեն առաջանում է շատ լուրջ խնդիր, որ այսինքն միշտ այդ մի մասն է, որը որ անընդհատ ունի բազմաթիվ արտոնություններ եւ դրանք ավելանում են եւ կան մնացածները։ Եթե մենք սա հարցականի տակ չդնենք հասարակությունում, ուրեմն մենք ընդհանրապես հիմա տեն զարգացման մասին առաջ գնալու մասին չենք կարող մտածել։ Այո, եւ ես այդտեղ նաեւ տեսնում եմ, որ մեզ գրում են մարդիկ, այս հենց ճնշումների վերաբերյալ, օրինակ Աննան, ով միշտ հետևում է մեզ, գրել է, որ կարծում է, որ եթե խումբը շատ ճնշված է, պետք է արտոնյալը ներկայացնի, սակայն տեղ տալով նաեւ ճնշվածին իր խնդիրը ներկայացնելու, սա էլ իրականում հարց է, որ անընդհատ քննարկվում է, եւ երբեմն նաև այն խումբը, որ իրեն համարում է այդ ճնշվածների ճնշված խումբ, շատ դեպքերում նաև արտոնյալ կարգավիճակ ունեցողին բախարակում է այդ նույն խնդիրները բարձրաձայնելու համար, հենց նույն կերպ ասելով, որ ոնց որ դու ով ես ընդհանրապես, որ խոսում ես այս խնդիրներից, եթե դու ես ապրել այդ խնդիրները եւ չգիտես թե ինչպես են ապրում այդ խնդիրները։ Այս հարցն էլ կա, ինչը մենք ես հիշում եմ, մենք այս հարցը քննարկեցինք էլի այդ նույն ինտերսեկցիոնալության քննարկման ժամանակ եւ նաեւ կոմենտերում հիշեցնելու համար կտեղադրենք անպայման նաեւ այդ օրվա մեր քննարկումը, որպեսզի եթե ցանկություն լինի եւ չեք տեսել անպայման դա էլ նայեք։ Բայց այս վիճելի հարցի շուրջ կարելի է երկար իրականում այո քննարկում ունենալ։ Դե ընդհանրապես մենք նաև մեր հիմնադրամի տեսակետը մեր ամբողջ առաքելությունը կարելի ասել այդ արտոնյալ լինելու վերաիմաստավորումն է եւ որպես նաև այդ հիմնադրամ եւ ինչ որ ավելի տենց հա գրանտ ստացողի, այսպես ասած, այդ հարաբերությունների վերաիմաստավորումն է ամբողջովին, որը մենք փորձում ենք այդ ֆեմինիստական ֆիլանտրոպիան զարգացնելով անել։ Եվ ինձ թվում է այստեղ այնքան փոքր հարցերից կարելի է սկսել, նույնիսկ օրինակ լեզվի իմացության, չիմացության հարցը։ Եվս օրինակ անգլերեն եթե
գիտես, ավելի բնականաբար ինչ որ առումով արտոնյալ ես այս աշխարհում դառնում, որովհետև կարողանում ես շատ ավելի գրականությունից օգտվել կամ այդպես է։ Ես շատ հիմա ավելի ես հարցը բարձրացնում, որ ինչու է ընդհանրապես այդպես եւ ինչի մենք պետք է անընդհատ ստիպված լինենք ամեն ինչը այլ լեզուներով կարդալ, սովորել։ Նաև այս կանանց հիմնադրամներում այս հարցը շատ բարձրացում է եւ գոնե օրինակ իսպաներեն թարգմանությունը միշտ կա, որտեղ շատ ֆոնդեր նաև այդ իսպանա լեզու լատինամերիկյան եթե իրենք ընդեղ են պարտադիր այդ թարգմանությունները տեղի ունենում են, ինձ թվում է սա շատ կարեւոր նաև քայլ է, որ մենք էլ անընդհատ դրա մասին խոսենք, որտեղ օրինակ շատ անգամ իսկապես նույնիսկ մենք չենք մտածում, որ ինչ-որ բաներ անգլերեն ենք դնում, նաև մեր էջում, առանց մտածելու շատ անգամ, որ բայց մարդիկ կարողանում են այս բաները կարդալ ընդհանրապես։ Նաև այդ մեր նախաձեռնությունները թարգմանել եւ Արմինեին շատ շնորհակալ ենք, որ միշտ թարգմանում են նաև նյութեր, որոնք մենք որոշում ենք կոլեկտիվով, որ կարեւոր են։ Բայց այլ ամեն ինչն է, այստեղ կարելի է արտոնյա, այսինքն էլի մենք ենք որոշում, որտեղ ունենք այդ հնարավորությունը ինչ որ բաներ կարդալու, որոշում ենք, որ այս մի բանը հետաքրքիր է, ուզում ենք թարգմանել։ Դա գիտակցում ենք։ Ինձ թվում է, այստեղ կարևորը նաև էսա, որ գիտակցես ամեն անգամ, որ դու ունես այդ արտոնությունը, այսօր որոշելու, որ հոդվածը կարդալ, որ հոդվածը տեղադրել այդ էջում։ Եթե այս մոտեցումով շատերս առաջնորդվենք, ինձ թվում է շատ ավելի նաև այդ սոլիդարության հարցը ի վերջո ավելի տենց ոնց որ ակտուալ ավելի կարևոր կդառնա։ Եվ այո, մենք այս հարցը միշտ քննարկում ենք, նաև մեր թիմային, քննարկումների ժամանակ ենք բարձրաձայնում, հատկապես օրինակ ինչպես անել, որ ավելի հասանելի լինի ինֆորմացիան, որը որ մենք ունենք, այն բոլոր մարդկանց, ովքեր որ մեզ հետևում են։ Այս առումով մեր միակ տարբերակը ինչ որ չափով ռեսուրսները ներդնելն է, որովհետև ուղղակի մենք էլ ի վիճակի չենք բոլոր ռեսուրսները ուղղակի դնել թարգմանության վրա եւ ընդհանրապես մեր գաղափարը նաև այնպիսին է, որ մենք ուզում ենք լոկալ տեղական գիտելիքը նաև ստեղծել, այդ տեղական էպիստեմոլոգիական, մոտեցումը ավելի շատ ունենք եւ այո, այդ պատճառով նաև ունենք բանավոր պատմությունների հավաքագրման այդ գաղափարները, որը շատ հոյակապ կարծում եմ մի դատա լինելու շատ-շատերի համար, որը նաև հասանելի կլինի ինչ որ ժամանակ հետո։ Այս նաև այն փոքր գաղտնիքներից էր, որ մենք պատրաստել էինք ձեզ համար, որ դուք կարող եք նաև իմանալ։ Մենք մի մեկնաբանություններ ունենք, Լիլիթն է Մարտիրոսյան գրում, շնորհակալություն հանդիպման համար, բարի երեկո, հաճախակի ոչ տրանս անձիկ արտոնություններ են վերցնում եւ ոչ պրոֆեսիոնալ ձևի ներկայացնում են սխալ եւ ոչ մասնագիտական ու վերցնում են տրանս անձանց տարածք օգտվելով շատ արտոնություններից։ Լիլիթ ջան, ես հիշում եմ, մենք հենց այս հարցի շուրջ խոսել էինք, եթե կհիշես այդ օրինակը, ես բերեցի իմ ոնց որ փորձառությունից, որ ոնց որ իրականում եղել են դեպքեր, երբ որ ուղղակի վայր ես դրել այդ բանը, առաջարկը, ինչ որ բան ներկայացնելու, ինչ որ համայնքի այդ տվյալ մասին, ուղղակի որովհետև դու այդ համայնքի ներկայացուցիչը չես եւ այդ առավելությունը ուղղակի իրավունք չունես քո վրա վերցնելու եւ ես կարծում եմ սա շատ դեպքերում նաեւ կապված է նաեւ այն օրինակի հետ որ դու բերեցիր որ կան օրինակ շատ արտոնություններ ունեցող կանայք ովքեր որ խոսում են ավելի քիչ արտոնություններ ունեցող կանանցից եւ այստեղ մի հետաքրքիր բան էլ կա հուսով եմ այն ինչ որ մենք այստեղ խոսում ենք որպես մեղադրանք չի հնչում այն բոլոր կանանց եւ այն բոլոր մարդկանց ովքեր որ իրենց կգտնեն այդ խմբում երբ որ լսում են այո որտեղ թվում է հիմա որ խոսում ենք տարբեր այդ դիրքորոշումների մասին տարբեր մարդիկ իրենց գտնում են տարբեր այդ խմբերում այդ բաներում խմբերում այո չէի ուզենա ուրիշ կերպ անվանել
Այստեղ մի հարց էլ կա, որ շատ հաճախ մեր սփյուռքի շատ գործընկերուհիներ նաև ունեն այդ դիրքորոշումը, հա, մի տեսակ այդ տեղի կանանց, հատկապես գյուղական համայնքում բնակվող կանանց նկատմամբ ավելի այսպես վերևից նայելու կամ այսպես, դուք կրթություն չունեք, դուք արտոնություններ չունեք, դուք հնարավորություններ չունեք այս մոտեցումը։ Եվ շատ նաև այն կանանցից եմ լսում, ովքեր որ ներգրաված են հենց կանանց իրավունքների պաշտպանության հարցում, կանանց ֆինանսավորման այդ բոլոր բնագավառում են, այս այլ է ինչ որտեղ նաև այդ արտոնությունները չճանաչելու եւ նաև մի տեսակ անհրաժեշտություն առաջացնում, որ նաև այս մարդկանց հա լեզուն փոխվի եւ այս մարդկանց դիրքորոշումները փոխվի, իհարկե մեղադրելու չէ, որովհետեւ այդ մարդիկ, ովքեր որ խոսում են այդպես, հատկապես Սփյուռքից, իրենք ամեն օր այստեղ չեն եւ չեն շփվում այդ բոլոր կանանց հետ, ովքեր որ գյուղական համայնքներում են, բայց մենք այսօր ունենք այն փորձառությունը, որ մեր ամենաակտիվ գործընկերուհիները գալիս են հենց գյուղական համայնքներից եւ այստեղ խնդիրը հենց այդ ռեսուրսների հասանելիությունն է, որ այս կանայք ունեցել են եւ կարող են իրենց այդ արտոնությունները օգտագործել։ Եվ ոնց որ հիմնադրամի գաղափարն էլ հենց այն է, որ հենց այս կանայք, ովքեր որ արդեն իսկ կարողացել են ինչ որ կերպ իրենց գտնել, հա, ինչ որ տեղ, ինչ որ համայնքներում, ինչ որ աշխատանքային գործունեության մեջ կամ իրենց ակտիվիստական գործունեության մեջ, կարողանան ավելի շատ հնարավորություններ ունենալ եւ կարողանան ավելի այդ իրենց ոնց որ հասնեն ինչ որ մի կետի, որտեղ իրենք իրենց լավ են զգում եւ այդ կարողությունները հնարավորինս փորձում ենք տարբեր ձևերով հասանելի դարձնել մենք։ Իհարկե։ Ես էլ կուզենայի երկու բանի անդրադառնալ, նախ Լիլիթի գրածին, շնորհակալություն շատ, որ այդ մեկնաբանությունը գրեց։ Ես էլ հիշում եմ այդ քննարկումները ունեցել էինք, որ ընդհանրապես, հա, որքանով նույն տրանս համայնքի կամ LGBT համայնքի անունից իրավունք ունի հանդես գալ մարդ, որը այդ համայնքի անմիջական ներկայացուցիչ չի, կարող է ինքը լինի supporter, հա, ինչ որ աջակից, կարող է ինքը էլի այդ համայնքում ներգրաված լինի, բայց հենց ակտիվ այս ձայնը ով պետք է լինի եւ ինձ թվում է այդ շատ կարեւոր հարց է իսկապես եւ բոլոր համայնքներին, որոնք արտոնյալ չեն հասարակությունում, բոլորին է սա վերաբերվում եւ իսկապես մենք վերջին տարիներին ինձ թվում է բավական փոփոխություններ տեսնում ենք նաև տարբեր համայնքների, օրինակ հաշմանդամություն ունեցող անձանց, նաև հա ձայնը շատ ավելի հիմա լսելի է եւ ինչ որտեղ ընդունելի է դարձել շատերի համար, եթե առաջ մի տեսակ անտեսված էր։ Այսինքն փոփոխություններ այդ առումով կան եւ ինձ թվում է կարեւոր է իրոք, որ այդ չգիտեմ, խնդիր ասենք, ինչ ասենք, այդ կրողը ինքն է անընդհատ այդ նաև առաջ տանողը, հա, այդ իր հարցերի, բայց մյուս կողմից ես կարծում եմ, որ մենք պետքա իրար լսենք։ Ինձ թվում է այս շատ կարևոր է, ես խոսում եմ իմ նաև փորձից, մեր նաև փորձառություններից, որ շատ անգամ նաև այդ ով իրավունք ունի ֆեմինիստ կոչվել, ով չունի, ինձ համար այդ հարցը մի տեսակ շատ անիմաստ է ճիշտն ասած, որտեվ արդեն շատ քիչ են այն մարդիկ, ովքեր իրենց համարձակվում են նաև ասել, որ ֆեմինիստ են։ Մի հատ էլ այդ անընդհատ այդ տարբերություններ դնելը, որ չէ ես ավելի շատ ֆեմինիստ եմ, քան դու, ես իրավունք ունեմ խոսել, դու չունես, ինձ թվում է սա այնքան ոչ կառուցողական մի տեսակ մոտեցում է, որ շատ կարելի է քննարկել այս հարցերը, բայց դա մենք երկուսով չէ, երբ մի քիչ ավելի լայն ֆորմատով պետք է քննարկենք։ Մի տեսակ այստեղ այդ նորից, հա, այստեղ պայքարի բան չի եւ ինչ որ կոնկուրենցիա չի, ով ավելի շատ, ով ավելի ֆեմինիստ, ով ավելի քիչ չգիտեմ, ինձ թվում է այստեղ մի տեսակ ընդհանրապես այդ հարցը քննարկումը մեր նման տենց փոքր համայնքներում, որ արդեն քիչ են մարդիկ, ովքեր դա կրում են այդ արժեքները, ինչ որ այլ մակարդակի կան քննարկումներ պետք է լինեն եւ ոչ թե մեղադրական ու ավելի տենց բացառող, հա, բաներով գնան։ Իսկ ինչ վերաբերվում է, այո, շատ անգամ ցավոք նաեւ սփյուռքահայ մեր գործընկերների շրջանում ենք տեսնում, բայց ոչ միայն, ինչ որտեղ այդ նաև արտասահմանյան գործընկերների
հիմա ավելի քիչ, քան առաջ ես շատ էի դա նկատում, ինչ որ տենց այդ պատերնալիստական, հա, սենց ինչ որ սովորեցնողի դիրքից հանդես գալը, ինչը շատ տհաճ է ճիշտն ասած, եւ շատ վանող մի բան կա եւ հակառակը չես ուզում ընդհանրապես էլ ինչ որ բան շարունակես խոսել, եթե այդ մոտեցումն է, որ վայ իսկ Հայաստանում այս բանը դուք ունեք, թե չէ, բայց կկարողանա, բայց գրել, կարդալ, չգիտեմ, գարթիկ գիտե, այսքան շատ sense պրիմիտիվ ասում եմ, բայց մոտավորապես այս տիպի հարցեր, որոնք ունենում ենք այսպիսի կոմենտներ ու հարցեր։ Հա, օրինակ միջև աշխատելը կամ ուզենալ համագործակցելը ինչ որ մի երկրում կազմակերպության հետ, մի հատ առնվազն ծանոթանում ես, ովքեր են այդ մարդիկ, ինչ են անում, եւ այդ հարցերն էլ այդ արտոնյալ լինելու չզգալու մասին է ընդհանրապես, էլի նույն այդ ոչ սենսիտիվ հարցեր, ընդհանրապես կոնտեքստից կտրված ինչ որ բաներ, բայց կամ օրինակ ես լսել եմ որոշ մարդկանցից հարցեր, որ հա բայց մենակ Հայաստանում է, չէ, ինքը ավարտել իր, ասենք մեկի մասին, վայ ինքը միայն ասենք, չգիտեմ, ԵՊՀ-ի դիպլոմ ունի մենակ, արդյոք կկարողանա ճիշտ ձևով ինքը այս հարցին պատասխանել։ Սա էլ է իրականում, այո, որոշ առումով այստեղ ճշմարտություն կա, բայց շատ վիրավորական է եւ այդ անընդհատ այդ արտոնյալ լինելու քո, հա, այդ դիրքերից հանդես գալը, դա ինձ թվում է այս մասին ավելի շատ, որը որ բերում է անհավասարության ինչ որ դիրքավորման եւ մարդիկ սկսում են անընդհատ ստիպված կամ պաշտպանվել կամ ինչ որ թշնամանալ նույնիսկ թշնամանք ունենալ, որ այսինքն եթե անընդհատ քեզ տենց վիճակում են տեսնում, դու ստիպված սկսում ես ինչ որ իրոք տենց պաշտպանողական դիրքերից հանդես գալ կամ քեզ կամ չգիտեմ, կամ հակառակը շատ մեկուսանալ եւ ասել լավ, դե լավ, երևի ես պետք չի որ ոչ մի բան անեմ։ Ինչ որ գործողություններ չանեմ, դե լավ, քանի որ մենակ ԵՊՀ-ի դիպլոմ ունեմ։ Չէ, իսկապես եղել են, այսինքն պատկերացնում եմ, այո։ Հա, եւ դա երևի այստեղ նաեւ այդ փոխադարձ հարգանքի նաեւ ինչ որտեղ հարց է, բայց նորից այնքան կա քննարկելու, բայց ինձ համար ամենակարևորը, որ այդ անընդհատ պայքարի մեջ չլինելը, որ լավ, դու չունես իրավունք սրա մասին խոսել, դու սրա մասին, դա էլ իմ կարծիքով այդքան կառուցողական բան չի էլի, պրոցես չի։ Եվ իրականում ոնց որ ինչ որտեղ նաև իմ պատկերացմամբ գալիս է հակասելու այն ամեն ինչին, ինչ որ ֆեմինիստական հանրույթի մեջ քննարկվում է, հա, որ ավելի բացեց եւ ավելի տեսակ բազմակողմանի ես փորձում նայել հարցերին։ Ես հաճախ նաև տեսնում եմ, որ այն պարագայում, երբ որ ինչ որ մի խումբ մարդկանց աշխատանքը քննադատում ես, միանգամից դա ընդունվում է շատ կոպիտ ձևով եւ նաեւ այդ ֆիդբեքը, հա, այդ հետադարձ այդ բանը շատ կոպիտ է ներկայացվում, որ այդ հասարակա գալիս է միանգամից այդ բանը, կոպիտ արձագանքը, որ դու ով ես, որ ընդհանրապես խոսեցիր, դու ընդհանրապես ֆեմինիստ չես, դու օրինակ կաբլուկ ես հագնում, հա, դու բացակրում կոշիկ ես հագնում, կարաս ֆեմինիստ լինես։ Կամ եղունգներիդ բան, մանիկյուր ես անում։ Այո, կամ օրինակ շպարվում ես։ Այո, դու ընդհանրապես ասեցին տենց մի բան։ Հա, ես իմ դեպքում բարձրակրում կոշիկներն են, որովհետև ովքեր որ ինձ ճանաչում են, գիտեն, որ ես հագնում եմ բարձրակրում կոշիկներ։ Եվ ես նկատել եմ, որ մարդկանց մեջ այդ բարձրակրում կոշիկի եւ ֆեմինիզմի մի տեսակ խմբեր ընդհանրապես հագնող այդ մարդկանց եւ ֆեմինիստների այդ բաները մի տեսակ չեն համապատասխանում։ Ինչևէ, այս հարցը կարևոր է այդքան, բայց սա էլ է իրականում այո, հա, որովհետեւ դու ոնց որ մի տեսակ ճնշվում ես այդ բանում, հա, ֆեմինիստական այս շրջանակներում, հա, ու քեզ արհեստականորեն ոնց որ նետում են դուրս, այո, այդ խմբից եւ դու նաեւ ինքդ սկսում ես անընդհատ հարցականի տակ դնել այն, թե արդյոք քո արտաբերած միտքը կարևոր է, թե ոչ։ Իհարկե ես չեմ ասում, որ դու չպետք է մոռանաս այդ հարցի մասին խոսել, բայց երբ որ դու
սկզբանե անընդհատ քեզ հարց ես տալիս արդյոք դա կարևոր է թե ոչ եւ մի հատ էլ այդ խումբն է այն որի հետ որ դու քեզ ասոցիացնում ես այդ խումբն է քեզ ոնց որ անընդհատ դնում հա այդպես ինչ որ sense աստիճանավորում քեզ հա ինչ որ մակարդակների բաժանում ու քեզ տալիս նվազագույն աստիճան այդ պարագայում շատ ավելի ցավոտ է նաեւ անձնական մակարդակում եւ իրականում ինձ թվում է այս նաեւ այս անձնական հարցերն էլ պետքա քննարկվեն, որովհետեւ սրանք գալիս են նաեւ այն խնդիրներից, որ հաճախ այդ նույն մարդիկ չեն տեսնում հենց իրենց պրիվիլեգիաները, իրենց այդ է ուզում ես ասեի, որ եթե դու արդեն այդ երևի հա կարևոր է որ խոսենք, որ օրինակ տղամարդը, որը չի կարող զգալ այն ճնշումները, որոնք զգում է ցանկացած կին, անկախ իր ստատուսից, անկախ իր արտոնություններից, իրավունք ունի խոսել ֆեմինիզմից թե ոչ։ Սա մի հատ թեմա է, որի մասին մենք շատ ենք խոսում, շատ ենք քննարկում, եւ գալիս ենք եզրակացության հիմնականում մեծամասնը, որ չունի այդ իրավունքը անընդհատ ինքը կանանց խնդիրներից խոսալ, ինչ որ բայց ունի իրավունք արտահայտել կարծիք որոշակի թեման, այսինքն մենք չենք կարող անընդհատ բոլորի բերանը փակել, ասել չէ, դու որովհետև այս ինչ ֆիզիկական, ֆիզիոլոգիական, չգիտեմ, այս ինչ չափանիշներ ունես, դու ընդհանրապես սուս մնա։ Այ ես չեմ ընդունում այս մոտեցումը, բայց մյուս կողմից այո, եթե մենք արդեն դնում ենք այդ բաժանարար բանը եւ այդ իրավունքը մեզ վերապահում ենք ասել, որ եթե այս մարդը, այս կինը կաբլուկով է կամ, չգիտեմ, ինչ որ չի համապատասխանում մեր պատկերացրած ֆեմինիստին, ուրեմն ինքը իրավունք չունի խոսել, այստեղ բացարձակապես այդ արտոնյալ, այո, դու խոսում ես քո արտոնությունների պոզիցիայից, միանշանակ։ Եվ այստեղ անընդհատ խաչվում են բայց այդ խնդիրները, ու ինձ թվում է մենք անընդհատ խոսում ենք, որ պետքա ֆիզիկական նաև տվյալները, հա, կամ ինչ որ ինքնաարտահայտումը, ընդհանրապես պիտի թողնենք յուրաքանչյուրը ոնց ուզում է ինքնաարտահայտվի, բայց մենք ինքներս որոշակի կարծրատիպերից մեկը հանդես ենք գալիս, չէ՞, եթե սկսում ենք սահմանափակել ինչ-ինչ չափանիշներով, ես չեմ խոսում հիմա կանց մասին, բայց հենց կանանց։ Թեև այո, այստեղ էլ միգուցե մենք նաև կունենանք նման քննարկում, որ ազատագրումը ունեցել ենք մի քիչ, բայց այո, եթե դու միգուցե այդ տեսանկյունն է, հա, եթե դու բավականաչափ ազատագրված լինես, դու ուրեմն պետք է ուրեմն ընդհանրապես այդ ստանդարտներից էլ դուրս գաս, եւ եթե հələ որ դա դեռ չես արել, ուրեմն իրավունք չունես այդպես, հա, ինչ որ բաներ խոսել։ Երևի դա մոտեցումը, բայց ինձ թվում է, էլի, ինչ որ անիմաստ մի քիչ բան է, էլի, մենք այսինքն մեկը ուզում է կաբլուկ հագնում, մեկը ուզում է չի հագնում, մազերը ոնց ուզում է անում, իմ համար այդ մի տեսակ շատ անիմաստ ինչ որ քննարկումներ են։ Այո, ստեղ ծայրահեղությունների մասին չենք խոսում, որ բնականաբար, ասենք, չգիտեմ, պլաստիկ վիրահատությունները եւ այլն, սա արդեն ուրիշ հարց է դառնում, հա, որ դրա համար ասում է այդ նույն սելեբրիթիները, որոնք իրանց ամբողջ կյանքի ոճը ընդհանրապես այն չի, ինչի մասին մենք խոսում ենք եւ դուրս են գալիս ու սկսում են ինչ որ խոսալ, որ բոլորս պետքա լինենք ֆեմինիստ եւ այլն, բայց ասենք ծախսում են միլիոններ պլաստիկ վիրահատությունների վրա։ Այստեղ է երևի այդ անհամապատասխանությունը հանդես գալիս, բայց ինձ թվում է մենք դրա մասին չենք հիմա խոսում, այլ մեր փորձը բնականաբար շատ տարբեր է։ Բայց ես էլ հանդիպել եմ այդ նույն բաների կամ ինչ որ ֆեմինիստի մասին էլ կա մի հատ կարծրատիպային մոտեցում, որ այսպեսին պետքա լինի, եթե տենց չի, ուրեմն ինքը բավարար ավելի տենց fake ֆեմինիստ է, էլի։ Իսկական ֆեմինիստ, կեղծ ֆեմինիստներ, մի անգամ իհարկե ուրիշ կոնտեքստով էին գրել, հակագենդերային շարժումների մարդիկ, կեղծ ֆեմինիստները։ Բայց շատ հետաքրքիր է, որտեղ իմ մտքում անդադ պատտվում էր նաև այն միտքը, որ խոսեմ անպայման նաև այդ հանգամանքի մասին, որ ոնց որ բերելով մի տեսակ մեր անձնական փորձառությունը դեպի նաև տեսական, հա, դիտելիք, որ իրականում այս գենդերի հետ, հա, կապված
արտոնությունները եւ ճնշումները իրականում հենց ինչից են այդ ճնշումները հիմնականում գալիս են այդ ավելի սեքսիստական համակարգերի մեջ լինելուց, հա, եւ սեքսիստական մոտեցումներից։ Ոնց որ եւ որտեղ այստեղ արդեն քննարկվում է մի տեսակ հարաբերվում են իրար հետ իշխանության գաղափարը, այդ իշխանությունը որևէ կերպ բանեցնելու կարողությունները եւ հնարավորությունները, ոնց որ դու օտարում ես այն մյուս խմբին, հա, դու դարձնում ես այն մյուս խմբին մարգինալ, օտար եւ ոնց որ շատ սիրում եմ այդ միտքը, որ Օդրի Լորդը, հա, ունի այդ միֆական նորմի մեջ ես դնում մարդկանց, հասարակություններին այդ միֆական նորմի մեջ ես ապրեցնում, այսինքն սարքում ես ինչ-որ մի հատ միֆ, որ կա նորմա, որ օրինակ լինել սպիտակամորթ, լինել նիհար, լինել հարուստ, լինել, չգիտեմ, հայտնի այդ նորմն է, եւ եթե դու շեղվում ես դրանից, դու արդեն իսկ բան ես, համարվում ես այդ բանը, օտարը, եւ այդ օտարը արդեն այս իրական այս թեման այնքան կապված է տարբեր թեմաների հետ, եւ սեքսիզմի հետ, եւ իշխանության գաղափարի հետ, եւ նաեւ մշակութային, հա, առումով այս ամեն ինչը պետքա դիտարկենք, ես վստահ եմ, որ շատ նաեւ մշակութաբանության, նաեւ մարդաբանության մեջ այս հարցը նաեւ այլ կերպ կարելի է դիտարկել, տարբեր ուրիշ տեսանկյուններից կարելի է դիտարկել, հա, բայց այս այնքան կապակցված են այս թեմաները իրար հետ, որ իմ մտքով անցա, որ երևի մենք մի օր նաեւ պետքա խմբային քննարկում անենք, բացի ես էլ եմ մտածում, որ ավելի sense բազմակողմանի կլինի այդ քննարկումներ, դեռ շատ մարդիկ հիմա որ խոսում եմ, իմ մտքին գալիս են, ովքեր որ ում հետ խոսել ենք տարբեր առիթներով եւ կարող է իրանք էլ համաձայնվեին միանալ եւ ավելի բան քննարկում անել, որտեղ այս այն թեման է, որի մասին անընդհատ տարբեր արտոնություններ ունեցող մարդիկ շատ տարբեր ձևով կխոսեն սրա մասին։ Մենք էլի մեկա խոսում ենք մեր տեսանկյունից, որոշակի ինչ որ բանի հասած, հա, կարելի ասել, ինչ որ, չգիտեմ, կրթություն ունեցող, այս թեմաների վերաբերյալ բավական հնարավորություն ունեցող կարդալու, ճամփորդելու, մեկա մենք մեր տեսանկյունից ենք խոսում ենք, բայց կարևոր է, որ նաև, այո, խմբային քննարկում ունենանք։ Այո, եւ այս միտքը անընդհատ մեր մոտ առաջ է գալիս, ուղղակի նաեւ տեխնիկապես երբեմն հնարավոր չի լինում ապահովել, որովհետեւ ժամանակի հարց կա եւ ժամերի եւ հարմարության, բայց մենք այդ ուղղությամբ անպայման աշխատում ենք եւ ես ուզում եմ անպայման այստեղ այս հարցը շատ կարեւոր էր, որ Գոհարը ինձ գրել է, Գոհար ջան, ես ներողություն եմ խնդրում, որ անձնական նամակը բերում եմ դեպի հանրային քննարկում, ուղղակի քո առաջարկը շատ հոյակապ առաջարկ է, որի մասին մեկի մասին մենք իրականում մտածել ենք, ուղղակի դեռևս չունենք այդ հնարավորությունը զուտ նյութական տեսանկյունից անելու, բայց անպայման աշխատում ենք այդ ուղղությամբ, ուզում եմ անպայման ասել, որ Գոհարը մեզ առաջարկում է, որ զրույցների ընթացքում խոսքը նաև հասանելի դարձնել չլսող լսողության դժվարություններով անձանց համար, դա շատ կարևոր բան է, որ առաջարկում ես, Գոհար ջան, մենք անպայման սա հաշվի կառնենք, նաև շատ դեպքերում իմ կողմից փորձը այնա, որ ոնց որ ավելի տեսողական, հա, ավելի տեքստային բան ունենալը, երբ որ ես տարածում եմ ինչ-որ տեղին տարբեր իմ սոցիալական մեդիայի տարբեր հարթակներում, մի տեսակ ավելի երկար տեքստ եմ գրում, որտեղ ավելի գոնե կկարողանան կարդալ մարդիկ, որ այսպիսի ինչ-որ հարցեր են քննարկվել եւ կա այսպիսի գրականություն։ Եվ նաև առաջարկում է Գոհարը, որպեսզի որոշ նյութերի հոդվածների այդ բաները, որ մենք տեղադրում ենք, նաև ունենան աուդիո տարբերակը, դա շատ լավ միտք է եւ անպայման մենք դա հաշվի կառնենք, որովհետեւ այս շատ կարեւոր է եւ շնորհակալ եմ քեզ քո պատրաստակամության համար, որ առաջարկում ես նաև ինչ-որ կերպ քո ներդրումը ունենալ այդ հարցում։ Մենք անպայման քեզ հետ կապի մեջ կլինենք եւ կքննարկենք այս հետագա մեր անելիքները։ Ինձ թվում է սա շատ լավ օրինակ էր իմ կարծիքով, որ Գոհարը օգտագործեց նաեւ իր առավելությունները։ Այո, շատ կարևոր թեմա։
իր առավելությունները օգտագործելով նաև փորձում է ինչ-որ կերպ նաև հասանելի դարձնել եւ շնորհակալություն կարևոր է համարում նաև որ ավելի լայն ոնց որ հանրության հասնի, հա, մեր սիրունդների բովանդակությունը։ Այս օրինակը շատ լավ օրինակ է, այո։ Ահա, շատ մերսի քեզ, անպայման կապի մեջ կլինենք քեզ հետ։ Մենք ինչպես միշտ խոսում ենք եւ շատ հաճախ նաեւ ինչ որտեղ նաեւ շեղվում ենք ընդհանուր այդ բանից, խոսակցության այդ գծից կարելի է ասել, բայց կարծում եմ այսօր եւս մենք բավականին երկար խոսեցինք եւ տարբեր բաներ, ոնց որ տարբեր հարցերի շուրջ խոսեցինք ու ինձ թվում է հուսով ենք չենք զանցացրել ձեզ։ Չէ, ես նաև հիշեցի, որ նենց օրինակ տեստերել կան, տենց բարձ ինչ-որ բաներ են, չէ, որ check your privileges, որ կարող ես դու, ասենք, եթե այսինչ բաները ունես կյանքում, այնտեղ տալիս է տոկոսներով, ինչքանով դու կարող ես համարվել այսօրվա հասարակությունում արտոնյալ, որտեղ նենց հարցեր են, որ նույնիսկ այդ հարցերին պատասխանելը արդեն շատ կարևոր է, որտեղ սկսում ես մտածել, որ վայ ես օրինակ, չգիտեմ, շատ պարզ բաներ կան, որոնց մասին հեչ չեմ մտածում, օրինակ ինտերնետ ունեմ, օրինակ կոմպյուտեր ունեմ եւ այլն, սենց բաներ, եւ հատկապես որպես կանայք ինձ թվում է որ կարեւոր է միշտ որ մենք մի հատ նորից վերանայենք մեր արտոնությունները, մեր հնարավորությունները, մեր հասանելիությունը տարբեր ռեսուրսներին եւ եթե տեսնենք որ չունենք այդ հասանելի չէ մեզ ինչ որ բաներ, բարձրացնենք այդ հարցը որ ինչու հասանելի չի եւ ինչի որոշ տիպի օրինակ կանայք կարող է ունենան հասանելիություն այլ կանայք ոչ, կամ առավել եւս չեմ ասում, որ հիմնականում ունեն տղամարդիկ, որ ինչի մասին շատ ենք խոսել որոշումների կայացման մակարդակում եւ տարբեր շատ այլ հարցերում եւ նույնիսկ այդ քաղաքականությունների վրա ազդեցության տեսանկյունից, հա, ինչ որ փոփոխություններ հիմա ես տեսնում եմ շատ ավելի, որտեղ առաջ ընդհանրապես օրինակ կանանց կազմակերպություններին ոչ մեկ չէր հարցնում ինչ որ բաներ էին մշակվում, ազգային ծրագրեր, չգիտեմ ինչեր, բացարձակապես ոչ մի կարծիք չհարցնելով եւ ներկայացում էր որպես դա Հայաստանի, գիտեմ, գենդերային քաղաքականությունն է, որ մի քանի հատ այդպիսի ունեցել ենք եւ միայն այս վերջինն է, որի կոնտենտը բովանդակությունը կանանց կազմակերպությունների նաեւ կարծիքի շնորհիվ է ձևավորվել, ինչը շատ ողջունելի է։ Եվ ես նաև օրինակ ողջունում եմ այն պատրաստակամությունը նաև թե ազգային ժողովի, թե կառավարության այսօր, որ բաց են իրականում իրենք, օրինակ Պիկին Բաթրյանը աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունում ինքը միշտ բաց է եւ միշտ առաջարկում է, հա, որ եթե դուք ունեք այդ ձեր մտքերը, խնդրում եմ անպայման այս տեղյակ պահեք, որովհետեւ մենք ամեն ինչ չի որ տեսնում ենք, այս միտքը ուղղակի շատ կարևոր է, հա, բռնել եւ այդտեղից էլ հենց սկսել կամ շարունակել համագործակցություն, նաեւ Տիկին Անդրեասյանը գիտենք, որ հիմա կրթության հա, բնագավառ է, ոնց որ տեղափոխվել է ավելի շուտ աշխատանքի սոցիալական հարցերից կրթություն, մշակույթ եւ այլն, ներողություն եմ խնդրում, ուղղակի շատ երկար է եւ ես արագ եմ խոսում եւ չեմ կարողանում շատ արագ ասել։ Եվ ես կարծում եմ նաև ազգային ժողովում մենք ունենք բավականին հետաքրքրված հատկապես կինի պատգամավորուհիներ, ովքեր իրապես հետաքրքրված են այս հարցերը առաջ տանելու եւ ինչ որտեղ նաև հարցերը բարձրաձայնելու, ավելի էթիկապես կոռեկտ լինելու, ավելի, չգիտեմ, ավելի մի տեսակ ժամանակի հետ նաև քայլելու, որովհետեւ այդ միջնադարյան այդ ավելի հին մտածելակերպը մի փոքր մեզ խանգարում է նաև այստեղ նաև խանգարում։ Եվ նաև այնտեղ էլ կներես եւ նաև այնտեղ էլ այդ արտոնությունները չհասկանալու հարցը կա, հա, այստեղ, որտեվ եթե դու այդ երկրի առաջին ոնց որ անդոնից ելույթ ես ունենում եւ չես հասկանում քո արտոնությունները, դա արդեն լրիվ ուրիշ հարց է, որ մենք իրականում նաև պատրաստ ենք ավելի փոքր խմբի հետ քննարկումների ընթացքում առաջ տանել ու նաև բացատրել մեր դիրքորոշումը այս առումով, որովհետև կարևոր ենք համարում, որպեսզի լսելի լինի տարբեր մարդկանց կարծիքը։ Շատ,
Եվ դու էլ էիր ուզում ինչ-որ Չէ, ես նույնն եմ, ուզում եմ ասեի, որ երբ որ մարդիկ հատկապես տղամարդ դուրս է գալիս ու ինչ-որ բաներից է խոսում, որ երբևէ չի հանդիպել ոչ մի կանանց կազմակերպության հետ, որևէ ընդհանրապես չգիտի ինչի մասին, ու կարող է դուրս գա ասի, որ չէ, գիտեք, այդ բռնության թեման կամ այս թեմաները կարևոր չեն, ավելի կարևոր է խոսել տնտեսական զարգացման մասին, որ կանայք էլ թող ներգրավեն, աշխատեն, չգիտեմ, սենց շատ պրիմիտիվ, շատ ինչ-որ բաներ ենք քննարկում, որոնք երևում է, որ այո, գալիս է արտոնությունից, գալիս է նաև չիմացությունից, որտեղ ինձ թվում է նաև այս հարցն է, որ այնքան դու կարծես, որ դու արտոնյալ ես, որ դու կարիքը չունես ինքնակրթվելու, որ դու ամեն ինչ գիտես։ Ինձ թվում է այդ ամենավտանգավոր բանն էլ այդ արտոնյալ լինելու, որտեղ քեզ թվում է, որ այսքան որ ես գիտեմ, հերիք է, էլ ինչ կարիք կա, էլ գնալ ինչ որ մարդկանց հետ հանդիպել, ու երբ որ դու նշեցիր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության գործունեությունը, ես հիշեցի, որ դեռ անցյալ տարի օրինակ իրանք նախաձեռնել էին, չէ՞, Տիկին Անդրեասյանը, Օլան Ազատյանն այն ժամանակ գնում էին բոլոր այդ մարզերը, եւ կանանց հետ էին հանդիպում, իմ համար շատ կարևոր նախաձեռնություն էր ճիշտն ասած, որտեղ երբեք չէր արվել նման բան, որ հանդիպել կանանց հետ համայնքներում, հասկանալ իրանց խնդիրները եւ իրանց միջոցով փորձել այդ խնդիրները նաեւ լուծել, այլ ոչ թե նստած ինչ որ սենյակներում թղթերով բան ինչ որ կամ ոչ մի բանով չհետաքրվելով ու ինչ որ նախ բաներ մշակել ազգային ծրագրեր, աբստրակտ ինչ որ ծրագրեր, բաներ, որ կապ չունեն։ Այս է նաև, այո, օգտագործելով քո արտոնյալ դիրքը, որպես օրինակ նախարարի տեղակալ կամ չգիտեմ, խորհրդական կամ բան, նաև հնարավորություն ստեղծել նման ավելի քիչ արտոնյալ խմբերի կարծիքները եւ կարիքները, խնդիրները բարձրաձայնելու։ Ես այսպես եմ տեսնում այս ամբողջ թեման, բայց ինձ թվում է սա այն թեմանն է, որը անընդհատ գալու է եւ ինչպես ասում եք, խմբային ձևով քննարկել, որտեվ ինչքան որ մենք ենք քննադատում արտոնյալ լինելը շատ դեպքերում, այնքան էլ ինչպես որ ասեցինք, մենք էլ ենք այդ քննադատության առիթ հանդիսացել ենք եւ ես անդամ զգացել եմ ինձ դրա, որ տեսակ այդ ոչ այդքան կոպիտ, բայց մոտավորապես այդտենց, որ բայց դու ինչ իրավունք ունես խոսած այսինչ հարցից, հա, ասենք թե ինչ իրավունքով ով ես որ խոսում ես, ասենք շատ ավելի ունես հնարավորություններ ինչ որ առումով, թող այն մարդիկ խոսան, ովքեր չունեն այդ հնարավորությունները։ Այո։ Մենք իհարկե չենք շղթում այն, որ այդ քննադատությունը իրականում ճիշտ է, որովհետև այս ու միլիոնավոր այլ քննադատությունների արդյունքում է, որ մենք ունենք այսօրեն ինչ որ ունենք, ինչ որ ձևով նաև առաջընթաց ենք ունեցել տարիների ընթացքում, բայց իհարկե փորձում ենք անպայման բաց թողել այս հարթակը նաև այս հարցի շուրջ քննարկման, որովհետև մենք էլ ունենք հա այդ հարցերը եւ միշտ նշում ենք նաեւ, որ ամեն ինչ չի որ գիտենք ու ուզում ենք անպայման այդ ամեն ինչը ավելի շատ պրպտել, ավելի շատ հասկանալ, ավելի խորությամբ հասկանալ, շատ դեպքերում նաեւ ոնց որ ապավինում ենք նաեւ գրականությանը, որ կա, հա, ամբողջ բանի, հա, այս ոլորտում, ինչ իրականում շատ գրականություն կա եւ իհարկե մենք փորձում ենք եւ ունենք այդ նպատակը նաեւ այդ ամեն ինչը ավելի տեղական մակարդակում ստեղծելու, հա, բացահայտելու ավելի շատ, ոչ թե ստեղծելու, որովհետեւ կա այդ գիտելիքը, ուղղակի պետք է ինչ-որ հարթակներ տրամադրել եւ ստեղծել հնարավորություններ, որպեսզի այդ գիտելիքը ավելի հանրամատչելի դառնա։ Եվ ես կարծում եմ, որ մենք այսօր շատ տարբեր հարցերի շուրջ խոսեցինք։ Նարինեին շնորհակալություն, որ արձագանքեցիք Նարինե ջան, շատ շնորհակալություն։ Ուրախ եմ, որ մենք չենք զանճացրել ձեզ։ Այս հարցերը իրականում շատ են եւ այն բոլոր մարդիկ, ովքեր որ այստեղ նշումներ են արել, անպայման ես խնդրում եմ բոլորին, ովքեր որ ժամանակ ունեն, հավես ունեն, հետաքրքրված են, անպայման կարդացեք այն բոլոր մեկնաբանությունները, որ մենք այստեղ ունենք մեր ոնց որ
հա, այս վիդեոյի ներքևում կամ կողքը այդ տեխնիկական խնդիրը արդեն այդ տեխնիկական հարցը, բայց շատ շնորհակալ եմ նաև, որ այս բոլոր հարցերը բարձրաձայնեցիք եւ քեզ նորից շնորհակալ եմ Գոհար ջան, որ խոսեցինք եւ երևի հատուկ շնորհակալություն այս ձայնային էֆեկտները ապահովողներին։ Ձայնային էֆեկտները, այո։ Ես շնորհակալություն բոլորին, որ գրել են, տեսնում եմ Հերմինեն միշտ մեզ հետևում է, գրում է, շատ շնորհակալ ենք Հերմինեին։ Այո, շատ շնորհակալություն բոլորին ընդհանրապես, այո, որ հետևում եք եւ մենք այդ համայնքը փորձում ենք էլի մեր ստեղծել տարբեր շատ ձևերով, ինձ թվում է այդ էլ նպաստում է այդ արտոնությունները անընդհատ չափելու, անընդհատ այդ մի հատ հասկանալու, որ արդյոք այսինքն այնքան տարբեր ենք, ինձ թվում է, շատ տարբեր կանայք են հիմա մեր հիմնադրամի այդ ցանցը կազմում ու շատ բան ենք իրարից սովորում, հուսամ, որ մեզանից էլ ինչ-որ բան վերցնում եք, որտեվ մեզ համար շատ կարևոր է այդ շփումը ու ես օրինակ շատ հենց այդ շփումների միջոցով է, որ նաև այս հարցերն են սկսում ինձ տալ, որտեվ տեսնում եմ, որ ինչքան ավելի հետաքրքրանում է մեր գործը, մեր կյանքը, որտեվ այսքան հետաքրքիր կանանցով ենք շրջապատված եւ իրոք երևի բոլոր մարզերից հիմա ունենք գործընկերուհիներ ու մի օր կարող ենք իսկապես այդ հանդիպումը բոլորով անել, նաեւ ավելի པարզ կլինի ում մասին ենք խոսում եւ ինչ տիպի գործեր են այս մարդիկ անում։ Այո։ Ինձ միայն մնում է, ես միանում եմ քո ասածին եւ ինձ մնում է ասել, հիշեցնել բոլորին, որ բոլոր հնարավոր հարթակներն օգտագործելով խնդրում եմ մեզ հետ կապի մեջ եղեք եւ անպայման հետեւեք մեր հայտարարություններին։ Եվս մեկ գաղտնիք բացահայտեմ, որ շուտով մենք կունենանք նոր դրամաշնորհային ծրագիր, որի հայտարարությունը արդեն կլինի մեր կայքում եւ մեր Facebook-յան էջում։ Եվ մենք դեռևս շարունակաբար ունենք նաև կանանց շրջանում հետազոտություն իրականացնելու հայտարարությունը դրամաշնորհի, հետազոտական դրամաշնորհի, չէ՞։ Մինչև ամսի 1-ը, այո։ Եվ իհարկե ուղարկեք այն թեմաները կամ զանգեք մեզ ասեք կամ ոնց էս հարմար է գրեք մեզ այն թեմաների շուրջ, որ կուզեիք լսել այս զրույցների ընթացքում եւ արդյոք կուզենայիք դուք էլ մասնակցություն ունենալ, մենք միայն ուրախ կլինենք, որ դուք մասնակցեք եւ անպայման այս անգամ մի ուրիշ խնդրանք ունեմ, բացի նրանից, որ դուք եք լայք սեղմելու այսօր մեր էջին, Facebook-յան, անպայման նաև ուղարկեք 2 կամ 3 ձեր ընկերներին, ընկերուհիներին, ովքեր որ նույնպես կմիանան համայնքին եւ մենք կմետացնենք այս մեր շատ հետաքրքիր համայնքը ու ավելի հետաքրքիր արձագանք կունենանք եւ ավելի շատ արձագանք կունենան ու ըստ այդմ կկարողանանք ավելի ուղիղ կապի մեջ լինել ու ուղղակիորեն հասանելի լինել տարբեր կանանց։ Շնորհակալ եմ քեզ Գոհար ջան նորից։ Ես էլ քեզ եւ շարունակենք ուսումնասիրել մեր արտոնությունները, տեսնենք, որ ինչ արտոնություններ ունենք, որոնք այնքան սովորական են դարձել, որ չենք էլ նկատում դրանք, եւ նաեւ այնպես անենք, որ ավելի շատ մարդիկ ունենան, գոնե այն ինչ որ մենք ունենք, ես չեմ կարծում մենք շատ բաներ ունենք, բայց ինչ որ ունենք, ինձ թվում է կարեւոր է, որ նաեւ հասկանանք, որ ինչպես կարելի է դա բազմապատկել այլ մարդկանց նաև, հա, տրամադրելով այդ ռեսուրսները, այդ հասանելիությունը եւ երևի կրկնվում ենք արդեն, բայց այդ մեր հիմնադրամի ամբողջ գաղափարախոսությունը հենց այն է, այդ ռեսուրսների հավաքագրումը եւ հնարավորությունների ընդլայնումը բոլորիս համար։ Այո։ Շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր որ մեզ հետևում էին, մեզ այսօր բավականին շատ մարդիկ էին հետևում, շատ շնորհակալություն ձեզ դրա համար։ Եվ այո, սպասում ենք ձեր գաղափարներին, սպասում ենք ձեր ծրագրերին, որ կստանանք, որովհետև շատ ու շատ ծրագրեր ենք ստանում, որոնք ցավոք իհարկե ոչ բոլորին ենք կարողանում անդրադառնալ, բայց հետագայում նաև նույնիսկ հետ ենք գալիս այդ ծրագրերին եւ դիմում ենք այդ մարդկանց, ովքեր որ ունեցել են հետաքրքիր գաղափարներ
Եվ կհանդիպենք մյուս շաբաթ ու վստահ եմ, որ մյուս շաբաթ եւս էլի ինչ որ հետաքրքիր գաղափարներ կլինեն եւ շատ ու շատ երկար քննարկումներ։ Մերսի Սիրջան, շատ շնորհակալ եմ քեզ, Քեզ էլ կհանդիպենք։ Bye bye. Մերսի։